Եվ բոլորին ձեր դեմ ես դարքսակապերն ու արսկեմ սապերը։ Բարև, այսօր մենք այսօր բախտավոր ենք։ Այո, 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 հենց համ բախտավոր ենք, համ բախտավոր ենք, կարոշ դու, այո, դու կամպայման իչ մեկ ներքև հենց մա դունում եք դժլեք, բաժոն որդագրվում եք ալիքին, իսկ մենք գտնում ենք Crystalix server-ում, այո, ես լի ուշտո կարակսիլ կնապիսենյումը մտնեք խաղաքաս արսիք կներեք, որ ինձ գովում եմ ժողորդ, բայց այսօր ես բան դախոր սաստավական մինուս 8000 ով ոյդ եմ կրետ, տաք շտո ես լավ եմ խավում։ Մինուս 8000 ով պիտիշ էտիչ, ոչ միատ չէ իչ կրե։ Ջոգի, այր ինադու էր կրվում, ջոգել է, եմ որ հայտո ջոգիմ էրի 120 Եթե մի հատ դրիմ արսիևի միամի տերեղը էլի կրվա, հետո արդեն էլի էր կպնում մույն մարդը, դեն նուսի վրա դրիմ իզի կրեց, Իստովեց ապեն, իս իրոքիս որ ես իզուն չիք է մարդ, նա ինչ հատավ է կողղտը, շիպի, շիպի, այ, ավելավեր զաշտացնարդվ, ինձ զաշտացնարդվ թվեց, ո, նայս, նայս, նու, զաշտացնարդվ ես նախնտրի շալվարս, չգինեմ, ապես սաղ, սաղ զաշտացնարդվ, իտլ լավան չկա, լոչ, Արա, խաչահան։ Սկարպիոնի վախտ։ Սկարպիոնը նա ինքը պատկերս սորական խմբում է, հետո մենք։ Իսկ Սկարպիոնը մի անգամ ենք խաղացել ու just stream-ի վախտ ու կրվանք, որտեղ ես չգիտեի ձևերը, փինեցի։ Ես մի անգամ եմ անցել Սկարպիոնին, բայց մի 5 անգամ հասել եմ։ Նայս։ Так, так, որը մերըք է, ես ի՞նչ անմա տրակազիլներ են։ Ինչո՞ս նա հիմա մակուրս է աճում։ Արա, մագազինը լարի։ Ինչա՞ վար, ոյ։ Լարի, արի։ Եկա, եկա։ Նա ինքը կարծե։ Թազա։ Իսի չա։ 2 թազա բանկա։ Զբարլանսի։ Սպրասի վետել։ Սպրասի, այդ ինչա՞ ոչ։ Կարթա։ Частрети. Сбрасыватель при использовании собирает перезарядку всех способностей и предметов перезарядка. Мёпес сах. Шипишард, шипишард. Эти сах октагорцвума. Լուրջես ասում դու։ Հա, բայց շատ թանկ է։ Մյուսն էլ այնչա, մագիչ։ Մյուսը որն է, պիչինի։ Ասի ասում եք, ես հարցնեմ։ Вам будет предоставлена выбрана новая класс. Ա, դու ուտում ես թազա կլասես ընտրում։ Ասենք կարամ ես օրինակ փոխեմ մեջնիկ դառնամ։ Օրինակ, բայց կարող եմ մեջնիկ չբերի։ Ա, էլի 4 հատ է բերելու։ Ա, էլի։ 5-ը, 5-ը, так. Նայս, նայս, նայս։ Ու կորչի օբնավլինյաները кайֆա տա ժողովրդս։ Այո, այո։ Ոտ ու շատ եք ուզել, որ ես ու արտը խաղանք КСК, ոտ ստացեք բրատանչիկի, պրոստ ձեզնից լայքերը։ Չկան ա որ 8 օր 8000 եկա ու էլի բրատ։ Ու 8000 բրատանչիկն է իրոքի։ Դա այդքան չարժեր դնել, ոչ մեկ չառնու, դեռ եթե վատ կլաս ունենա։ Այսքան մի օպես բրաս վիծել։ Էդի առնում եմ։ Ու օրինակ կարամ շիպի անեմ, շիպի սպրծնի, էդի սխմեմ էլի շիպի անեմ, չի պատենց։ Ահա, էդի պասին Սկարպիոնի վախթույին կլնի։ Ասենք շիպի շարդան, ես կսենք տիտաներ, կամ ռեինկարնատոր, ռեինկարնատոր ապե, շիպի ես անում, հետո հենց կյանքեր զրովալնում շարդ ես առնգանում, ես անում ահ կյանքետ լծվում ա։ Հա։ Հետո մի քիչ չէ, միանգամից էդի սխմը շիպին էդի բացումը։ Լավ է։ Այսինքն, փախնում ես պրոստը։ Փախնում ես շիպիդ բացումը գրում ես շիպով հետը կրվում ես, հետո սպասում ես էլի միացնում ես, որտեղ շարտը շատ դանդաղ է փոխվում։ Ահա, շատ փոխվում։ Ռեինկարնատին է։ Շիպիդ ու շարտը լցվում ես, սպանում ես։ Ռուսիակ։ Կարոչի, ապա աչի թե ձախի։ Ճորը աչի, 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 չի բանը։ Որտեվ նա է։ Հա, չի, չի ջրդամ նա է։ Ջոգեցի։ Ապա մի հատ էլ հարց, այո։ Հիմա մենք վիզուն չիկենք։ Պոյզեի մեր մոտ եթե լավ խաղանք շատ փողա վռալու կարող է, այդ մի բան առնենք վեչենի մեջենիներից։ Հա, մենք գիտես ինչ կարանք անենք։ Մենք եթե լավ փող աշխատենք, դիամ դու գիտեմ որ եկա մենակ։ Ֆուլ բրակաչ կանենք, կարանք մեր կլասը փոխենք, ասենք Բայևո ինչ որ բան ընտրենք ու բավական տավարնենք։ Մենք շատ փող ենք ապշե, так что, ну окей, ջոգեցի։ Այսօրվա վիդեոն так что բոմբա ալնելու բրատուխաներս։ Եկ, ստացի կարտայի, օй, ես քիչ կեկալացի ծիխարի, ոչինչ չենք ասում։ Եվ ռեգեներացիա։ Իմոտ մի հատ ռեգեներացիա մետ ափգրեյդ։ Նայս։ Օ, պլյուս 7000 տեղորտի։ Այո, այո, հիմա ամենաշատ փողերը մենք ենք, չէ՞ աշխատում, հա։ Այսինքն մի օպե վիզունչիկը որն է, որ տիպը 100 կարողա դնես 120 տեղը տա 150։ Չէ, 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 չէ։ Բայց ո՞վ է։ Ռաունդից հետո շատ փող ես տամ, պլյուս էլ ասիլի։ Օրինջի էլի, օ, ինձի, ալ օպե մի հատ կներես, ալմազի նագրուտնիկ ա բերես զաշիտա ածնարիադով, բայց ես զաշիտա շիպի ունեի։ Մեկ էլ ամենաուժեղ թուրը ալմազնի։ Ամենաուժեղ թուրը իհարկե։ Օրը ջոգին, ես բախտս վերելա վերում։ Նայ, ստեմ վրա դնենք։ Երևի աչինների։ Աչինների, հա։ Որտեւ են մեկը իհարկե թուր բրանյա ունի, բայց այն մեկը ոչ բան չունի, իսկ այն մեկը
Ուշս չես կարա, ասես, բայց լավ, աչի վրա մի քիչ գտնեմ։ Ես 500 աչի վրա գտնեմ, օքեյ։ Եվ աչի վրա ինչքան փող են դրել։ Որը ձողի վրա 2000 քանի դրել են, արա։ Ո՞վ է դրել։ Ոչ դու։ Ո՞նց ես տեսնում։ Ա, բայց մետի չտակ գրած 2000։ Դե իրանց փողերն է ինչքան փող։ Ահ, իրանց փողերն է, հա, ճոգի լավ։ Понял, принял, брат. Так, давай, давай, давай. Я если что, я снимаю. Эчкус? Че, абсурд. Ой, абсурд. Карванг. Принк. А, чисто. Лёс ведь, сарош. Ты зузец, ишь козырь по унэнк, инча, шипи арнэнк? Телле че? Ну, че, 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 спас, спас, инча. А? Хэмэ шипит инча тапет, най, хэмэ шипит на арнэлёс, ох, куч такер. Эха. Да, да, ставка, конечно, шот пох, кашу. Ой-ой-ой, кстати, грек комментный марти тур, на сирим тейме. Իմը 3 զուբից է, իրանը իրոքից թուր է, էլի ջոգի։ Այո։ Նո 3 զուբից եմ ես սիրում, ինձ 3 զուբից։ Որը բայց ես կուզեմ ստ 3 զուբից ավելանա։ Հա, ինչ։ Շատ բարակ է։ Բարը, հա։ Հոստներն են։ Կարալնի, կարալնի։ Кстати, հիշեցնեմ, որ Crystalx-ը հեռախոսների վրա կա, թե ոնց են խաղում իտակ դալ իմ երկրորդ ալիքում, դա Crystalx Games YouTube-յան ալիքում, կարաք մտնեիք ու այնտեղ դաժ վիդեո կա, թե ոնց են քաշում հեռախոսի մեջ, այդ սերվերը մտնում, ոդ։ Այնտեղի կսկեն, ինչքան որ աննորմալ մի քիչ կսկը, յա չէ՞ արդ։ Էդի կոմպի համար աննորմալ։ Բայց 3 զուբից կա, բրատան, էդի պրոստո կյանքությունն է 3 զուբիցը։ Ուզեի ստելներ արդ։ Ու ոչ։ Ոխ, յարա։ Հավայ բանա ինք իրականում։ Այ, ինչ էի օգտագործել ուստե իրան նորմալ պրոկաչկա չես կարանես իրան ինքան իմաստ։ Դե եթե կարանայի ճոգի պրոկաչկա։ Դե ուզելա սիլի է, վանալա սիլի մասն պրոստուն կարաս։ Մենք կրինք։ Մենք կրինք։ Ինչ համ շիպի չառնեմ, ձեր 2500 փող։ Չէ, երկուսն իրանք թուր չունեն։ Չէ, մեկ ունի, բայց ես ուզելա, ապա կարանք շիպի առնենք իհարկե, բայց առանց դրա կրանք ինչ օգելո։ Չառնեմ բաբշում, փոխորտին չառնեմ։ Միարքան քովեշերը նայեմ։ Ուրեմն ես ոտեմ արա ես։ Իզի կրենք ճոգի։ Դա դավայ բրատ գնացինք։ Հուսով եմ լավայով դաշտը չի։ Հա, չգիտենք էլ լավան ժարը դեռնենք։ Իզնից որ էդի բան չի էլ, այսքան հագից ես ոնց։ Ապա բայց դեմից արի ենք այն մարդով թուր ունի իր վրա այն։ Էդի օվա։ Սիվի։ Թագի։ Դե, բաս, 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 բաս։ Թագավոր աբերի։ Հա, սիվի, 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 սիվի։ Ահա, հա։ Ես գնացինք դավայ գնում ենք կրենք, ուսամ շիպի չունեն նրանք, դարսի կապեջ, գազավար կապեջ, խոպա, խոպ, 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 եվ, եվ, ահա, ծո, հաղթեցինք, խաղ ընդամնը մի քանի վարկյան մեզնից, պետք եկա, պլյուս, 4000 փող ունեմ, սիլի երկու, ապե մամենտալնի ուրը, մամենտալնի ուրը ներկուս առնեմ, թե փողը մեջը, մամեն, չէ թե փողը, О, գլխակ, вообще за 700 դրամ գլխակ։ Այդ պրոստը փոշոկա։ Так, о, men mutz da azin ashti khagazogner en shiden, vor dus nran ktsletsin։ Так, ապե ծախը շիպի ունի։ Շիպի ունի just։ Բայց աչինը շատ է փողաշխտ։ Իստու աչինը շիպի առնելու, քելեսեմ վերջի վարկանին ուտնեմ։ Աչինը առնելու, բայց մեկը ծախնի վերջով ուժեղ առնելու։ Հա։ Հա։ Դավ լավ դնենք։ Բայց 500 դրեցի։ Ֆակտ չի լոգի։ Որը սախ դրել են ընդ։ Այս փունտիկի վրա ուշ դրել։ Ես ինչքան դրեցի 500։ Պրոցակ, պրոցակ։ Է, ինչքան փող ունես ես 3-4։ Ես 3000 փոստ։ Դոշտին։ Արա 700 խեն դրել։ Բրխի 700 դրի, արա այս աննորմալ։ Որտեղ ուշադիր չեն նայում։ Զուտամալային գազար։ Մես, նո՞ւ ուստե պարզա, ինստ մա աչինը կկրի, չէ արդուրս ճան։ Չէ, ապեսան։ Մես, նու ես 2500 դրիմ, ապե երկամ 2499 ուղիղ դրիմ։ Ես 2000, պես ձախի վրա, չէ։ Չէ, չի։ Ապե, ինձ տես բաներ մի ասա, ես աննորմալ պես կապորձեմ։ Ես նա ես կոժևեն եմ, ամա չեմ սփափում։ Օրը, իրացամից են խաղում ժոգերը վրասմե, օպե ծախի դիա դու խաղում էր ինքը փող էր գտում բեսան։ Օկե։ Ոտ, ես միշտ մեջ խաղաս, ասում եմ դուք ժամանակ ունեք, դնեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք ալիքին ու գրեք ձեր սիրած խաղը։ Նու որ խաղ կուզեիք խաղ, ես ու արտը, էլի։ Այո, փոքտովը։ Кстати, զամակներ շուտվան շուտով լինելու է ստեղ, չգիտեմ այդ շուտովը քանի շափատա, բայց լինելու է Crystalx server-ում։ Այո, այն պրոստ փոշոկա։ Так, на это խաղալ չգիտեն երբ մա ջախին դրեթի լապ մեր ծերատալի։ Ծերատա։ Ապե։ Ես կարտում 2000 փոս։ 5000 2000 փող ունեմ։ 3000։ Ահա։ Դու շիպի ունես։ Չէ։ Ես չունեմ։ Դու զս։ Դե հելը որ պետք չի յան։ Օրը ամնաշը փոշ խտած ֆունկցիաները մենք ենք։ Ահա։ Զս։ Դու մեկը 100-ը աշխատե հելով խաղից մեռավ գրվավ։ Նորմալ է, նորմալ է։ Այո։
Տակ, տակ, ապե։ Աչա։ Վեզ մայ փող ինչ կա նայ մոտ չի երևում։ Չէ, չանես ինչ վեր։ Չէ, նո ուզում եմ ասեմ։ Ապե, սպիզուի շեզելը։ Ապե, ալմասնի բացինքի։ Ապե կկրվենք այս տողեն ու ժողը։ Չիպի արարի։ Քելարդ։ Ուզես վեշի չեմ նայք դե, շատի զավա յասացի։ Չէ, ուժեղա, ուժեղա այս քնես նայ ունի net tour նա։ Չեմ արդեմ շիպի վերջի վարկյանին եմ առնելու որ չտան։ Դե արդնա սովորածը ժոգին։ Հիմի սախ ստովկե քենանում, տենում են որ մենք շիպի չունենք ու հոպ դարսիկը շիպի ով։ Մենք ամենա շատ փոխած մարդենք ու վստահ են դնում որ մենք շիպի ենք առնում։ Դեն ֆունկցիկն էլ է յանի աշխտելիք փող, բայց չարավ, որ մի հոգանոց էր, մի հոգով էր։ Արավ կրվավ այդեմ։ Արավ, բայց։ Չէ, ինքը առները գրվելու էր ժոգին։ Կորանի։ Բանը գտառնայի մոտ շիպին, ունի շիպի ապեր ասում ես։ Չի չեմ հիշում։ Ուշադրություն չեմ եղա, բայց ունի net tour խնձոր։ Понял, принял, братан. Давай, ապե։ Ապե, ապե, լավ էլ է։ Իշկու դեռ մյատ ես մյատ արդեմ մեռավ։ Ուշաս պրոստը։ Օքեյ, օքեյ, ոչ ստացվեց։ Պլյուս 5300 թողնեմ։ Պլյուս շիպի։ 7300 ունեմ ես էլ, ուսահատնում իհարկե ձախինների վրա։ Բայց ապե, ակշե շիպի ունի, ձախը չէ։ Ակ, արսիկ ստեպեց իրոք, հա որ, ու ձախ։ Կարամ ասեմ, որ աչին է լավա խաղում։ Ձախը սիլա ունի մենակ մի, հա։ Արի, արի ռիսկ անենք, ես դավա ես 500 չեմ դնի, ես 700, 50 դնեմ։ Ես ճիշտ մաներ փողեմ։ Դավայ, 750 մարդը։ Դես կդնեն իրոք այդ մարդը վրա։ Իսկ շիպի խաթեր։ Հեն, ապա սաղ դեն դրա։ Քարի, քեսը ծախի վրա դնենք, ու ես ու դու։ Հա։ Ի տոգում տենց մինուս մենք չենք այդ հորդով շատ ենք փոշոտը, բայց մեկը լավ մինուս կթեր։ Հա, կարար են էր, դե թմայն աշխատանք։ Նե, իս թում ապե կկրենք մենք։ Կրվելու ավ ապե աչին։ Ապե աստ նայ կրվով։ Մոտոց կարտան չեն այն, այդ մեկ ասեի։ Արա լավ էլի, արա ես իշ նուպիկուս սնորին։ Արա չնայ, չերը պրոստը դնեի, մի տիշ կան պովայ կրե։ Ուզում էի ինչքան հնարավոր էր դնել ճախինների վրա։ Բայց այնտես ծա ինչքան ստավկա էր դրին, այս կոպեկներ կրին, 500, 2500։ Բայց ինչքան կոպեկ էին դրել ու տեսնես։ Հա, բայց ահա։ Այնանք է իրանք իրանց ավտո ստավկանը իրական իրան շատ փող այդ գնացել, եկա շատ է գնացել։ Այ բուլկիություն արինք, բուլկիություն արինք։ Բայց մի ասեմ 3000 դնենք ծախի վրա։ Դա կարտան նայած բնի է, կարտան։ Ապե սախ ջոգի, չէ՞ որ խապնման շիպի վրա։ Մեզնից բռնծրած արդ։ Չէ, չէ, ես շիպի վրա չեմ խապնվա։ Ես նետի վրա եմ խապնում։ Ապա ունեմ լավ թուրտ վերջ։ Նայս։ Ես մեգա շիպի վրա չեմ առնում։ Ինչ եկալ եմ, ռեգեներացիա դավ եկալ եմ։ Շիպի համի արապե ես հերիք եմ։ Չոտկե, ապե ինչ է, կարելիա պեչենիկ ամեն բանից առնել, էլ է չէ։ Չէ, չէ, չէ։ Օքեյ, օքեյ։ Նե, just պրոստ էլի հարցրեցի, չէի առնելու լսի։ Հիմա չէ, հիմա հարցակ չէ։ Միմի հատ բրոնյաս ուժեղ աստով զաշիտ մեկ մենամ։ Իսպայն մերը փող աշխատենք, ոչ թե փող ծախսեն։ Դե հա, զաշիտացները դու շիպի երկու, ինձ մի հատ շալվար մնաց, ֆուլ ալմազնիկ եմ ելնում, ռուտ է ինձ դումա։ Ինձ ես մենակ բացին կամրա մի հարկե, բայց ինձ դա որտեվի դամնալով թուրը տվեր չկտում։ Ինձ դումա սաղ մեր վրա են դրեք ես լա տենց թվում։ Յո, որս մերացի լուկը եկա ել ուժեղը։ Ապե վրես խփեր, գիտես կան կյանք մնաց վրես։ Ապե շիպի սախմում, ապե ես խաղացողներ եպ են ասկանալու։ Շիպին խպին մերը։ Դու խպին ինքը մերավ, չէ։ Մամենտալնի ուրոնք ծեր սրես ապե։ Մի պալոսկա ու պելուս երկու խպել տարավ։ Ալխիմիկ էր։ Չգիտեմ ինչ էր, բայց այդքան տարավ։ Հա, ալխիմիկ էր։ Կկուն ալխիմիկը, բայց մի պար, արա, համ ալխիմիկը ես հանում եմ, X-ը սխվում վրեն, Երևան, համ էլ ալխիմիկը։ Այդ իսկզվում է Երևում, հետո իտոգվի իչքան մարդ բան արե, հետ ինքը բերում է, որ այդ պահին բան են անում, ոչ թե բերում է, որ այդ իվսյո հելավ։ Այս իմա ծա ամեն մեկս մի բան կարակ հագենք։ Չէ, չէ, պետք է ինչ-որ չափի, ինչ-որ քանակի գալուս ամեն դրանեմ, որ համ հելին։ Всё, понятно. Ора жուրցս լավ է խաղացում, ես միակ երևի միակ կսկներից է, որ համեմատաբար արագ է այցում։ Նու մենք այս բրանյատը, թե չէ կրված ենք։ Հուսուսով միքսապ է, միքսապ է։ Կարո՞ղ եմ բան առնեմ սարդ։ Է, վեճմա։ Չէ, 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 մի առնեմ։ Նոպե մեզ փողա պետք է սպայն տենց։ Ես շիպի առա ու մի դաս, դու գաս մի դաս առնես։ Ահա մի դաս կառնես։ Ես սվիզուի շինեմ, так что ես կետամ առաջ։ Գալավ դու կետես առաջ, չիպի կանես, մի դաս կանես, մի անգամ չխառ ինչ որ մեկի։ Ահա, օքեյ, օքեյ։
Ես եք կամ սվիզուշին կսեմ։ Կրիպեր չկա, չէ սրանց հետ։ Որ ինչպես ոչխարները ողտեմ, ոս հանին արը։ Ֆերման։ Ֆերման օրը, օրոքի։ Օրը ով ասես իշքի ինձ։ Ասես կան գանցել բրե։ Ինչպես ոչխարը դա այդ մի հատ ոչխար մնաց, ես խփում։ Մեի կայներ ֆրատիվ մեր խփիր քեզ բախտ այդ ֆրատիվ։ Գլեյֆրե։ Ձո, սխմիմ։ Ուսով եմ հասցրել։ Այդ միշտ կորը նա, կա դա շիպի դեր չեմ անում, այդտենց օֆի միանում։ Եվ խփեց մեկը։ Օբապը փախ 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 փախ։ Մենաս չմեռնես, սա կախտերական։ Չէ, չենք մեռնի։ Ապենա ինչքան եմ դրա աչինների վրա։ Հե, ծախինի վրա։ Ես էլ եմ եկա դրա, բայց կարվում ենք, հա։ Ուղղումը խյատարում իրանց։ Արա, արա, ֆունցիկը ոնց կարա կրի։ Հոֆու։ 5000։ Դու զիծոպը 3400 ֆելես։ 5000 արդ շքան է դրա, աննորմալ։ Ասի, եկելաստը բիզնեսներ է անում ինչ-որ։ Ապե, ատրավլենի է 2-21 վերկյան, վեկալ եմ թե թերթ եմ, շալվար չունեմ։ Ոոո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 
Ես չեմ կարա թերթեմ։ Երևի շտապ։ Ուտես ռակին ունեմ, հա, գալա սլավստիա։ Նավապես, լավապես։ Ճա։ Կստացի 5000 փող ունեմ, պրինցիպի բրոնյաս վակարան ֆուլ անեմ, լավ, ստանգից ստավ կայանում։ Ու ես հլա պրակատիկա չեմ անում։ Սատնիկի ապակա։ Բայց դա մի բան է, էլի։ Ես կհասեմ։ Հա։ Դու կայնես դա, բաբշե չարժվես, կայնի, կայնի, կայնի չարժ։ Մենք միտաս անենք, էլի, բրադեր։ Հələ չարժվես, լա չարժվես։ Հենց ասեմ նա։ Ես սկսել եմ ծեցել արդեն։ Բայց հզոր եմ։ Չէ։ Լավ։ Չէ, օբշու ժողովի, չէ, ապես սարդերին սպանում են։ Զգուշն ու յոն։ Սարմնացի։ Արկրակում են, կրակում են, կրակում են։ Խփիդ միգան, խփիդ ուրիանց։ Ապեք դես ֆոնց եմ սարբանաց, է սուպերը կերա ու այդպային խպին պրես երկուս որդիկ մնաց։ Վու։ Ես տեսակ օկեանքեր եթե դու ես պատկաստի ոնց փրկեցի ես քեզ որ նյուզն է։ Так, այն տտարով մարդը Ռոմը մնացել էր մի հոգանով։ Ապեղի է իրեք թիմ մնացել ուժը 13-րդ։ Առաջին կսա, ապա չես կարա ասես, կարող է 3-ը ինքան լավ խաղա, միջով 45-ը չես կարա ասես արսիկ։ Չէ։ Ես այն ցալնում, ապա փող քիչ աֆրում, իտոգում քիչ են բրակաչկալում մարդիկ ու շուտ մեռնում են։ Նա, լավն է բան չասի։ Так 6400 փող ունեմ։ Պրինց 6700 փող ունեմ։ Դավայ սախ բրոնյաս ֆուլ անեմ։ Ապես տղեն դա թուն ամնադեմ ես բրակաչկալը։ Գրված ենք այս ռաունդը, այս հետ։ Էդ ինչի՞ դա։ Դա բրակաչկա կարամ չլեմ, մենք գրված ենք։ Net ունես։ Net, չէ։ Իրանք ունեմ։ Արա, պետք է բան առնեն, օթապարիկից թռնեի կդրտեի։ Իհարկե կարանք փորձենք, բայց ես չունեմ 180 փող ունեմ, բայց սա բրոնյաս ֆուլը սարքեցի։ Իսկ ես չեմ։ Եվ ֆուլ բրոնյա չունեի, բայց սարքեցի, ճիղ։ Կդրտի։ Գնա օգնի, արա օգնի։ Ապա 5-ը պաուտին այ մեջ ես։ 5-ը մեջ պաուտին այ մեջ, ինչ որ մեկ ինչ կրա, բայց կդրտիմ սրան։ Ապա ինչն ինք կրված, ինչ է խոսում։ Արա, եթե ես մեգա մոզգ չանեի շիպերով չվազեի վրա, քան ինչպես կկրվեինք։ Հա։ Ինչ ես կարա ասես։ Ամենա դեմիջ։ Ես բրինք։ 9700 փող ունեմ, 10000 փող ունեմ։ Արա, լավ ապես։ Օ, վերջապես շալվար, ապես ֆուլ ալմաստիկ է դարսիկ։ Նայ, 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 ինչա տալի ինձ։ Ալենց նայն զինչա տալի։ Նայս։ Նա պատմում է, լավ, всё, ստա հələ պրակաչկա չեմ մնում։ Ոսոս, ապա լավ էլի, զգուշ էլի, արսիկ ասենք զոմբին բավար հիստ։ Ապա բայց գնա սուվիզատ կոնեկտի էլի։ Դու գնաս վրեքը, հա, սաղ դու գվազես, ես սաղին խփես, այտենց որ ապա խփում ես ինչ-որ մոբի, ինքը պերիազի ծրճիլնում։ Դե ուրեմն սենս կանեք, նայ, գեթամ շիպի կամ կսկսեմ խփել սուվիզատ կգցես, հետո հենց գցես, ասա սլաբեստը սկսեմ, օքեյ, ցուլանան։ Սլաբեստը դեմիցը կար գցես, ինչ կապ ունի։ Դե սաղի վրա ալնի։ Ինչ կապ ունի զ ես վիզուալիշին դա այդ կապ չունի ապ։ Այ։ Գցի արսիկ։ Արա հատուկ այնպես վրցրեցի որ գցես հանգիստ։ Այո։ Մի դասի մասին մի մոռացել չէ։ Հա։ Հոպա, ապրես հիշացրեցի։ Չէ, հետևից կդրտում եմ։ Ու հա։ Արա լավ տակտիկա է, բայց ոգե, ես գալիս եմ մոբերի հետ մի հատ պավարոտ եմ անում, արդա հետևից մտնում եմ։ Օկեյ։ Ладно։ Ապա նայ սաղ բրանյա ունեմ բացի ինձնից։
Ամենաբախտավոր խաղացողն է։ Բայց ամենա շատ փողը դու ես, այն որ ինձնից ինչքան կոպեկ ես շատ աշխատ, 200 Եվի 19, հա? Չէ, 19 պլյուս 8, մի քիչ չէ, 10, 20... 27 27 27 կոպեկ շատ աշխատ է, բայց էլի վեշեր ու իր էլ, ասենք, նայս Այդես էլ ասիլի ունեմ ես Ձիլասիլը ես կուապետինա շիպարտա դիր Ալխիմիկլն է ձիլասիլի իրեք կունեն է իշպետ ու վունցիք ես Հատուկ բանամ առը, որ ալխիմիկ ես ուրում ու ձիլասիլի երկուսես ունեմ դարմ է 7 Պլուս 7 անգամ 3 ինչ անում հաշվարակ 7 անգամ 3 21 ուրում պլուս Նայս, շանս ունենք կրվելու Ես եմ ֆունցիկներ, նեին եմ որ շանս Ապենտան ուրզելասիլի երկունի, նետ, շիպի, թուր, վուլբրանյա համարյա Ես ճոգ ինչ կանեմ Ես հեվի պրակաչկ, ապխի ա մեզ գծում բոյ Բա ինչ լավ չի Չէ Հարա դու ոնցոր հովի վլնես Հարա ոնցոր հովի վլնես Ասի ունեմ սակ Կարան 6000 դնեմ, թիպո 9000 կրեմ Ջոգիր խի մեզ եսի դեր չտել Ջոգի Հարա բայց ոնցոր հովի վլնես, ինչ ուզ մս ասա Մամիկոն, կովերիս մոտը Աշտակրված ենք Ապե, սենց ասեմ, մեր նպատակը որ իրանք իրանց շիպին անեն Ես կկրեմ խաղը մենակով ասեմ, որ եթե իրանք շիպին անեն Սյո, շիպին արեց, արա ինչ լավա ֆունցիկնոցի հետ Ապե, ինչ շիպերին հետո կյանքերը կիսատվավ Այդ կեզ մինի ինվորմարսյա Ենտեղ ու կյանքերը կատարամ Ապե, վատ են խաղում ես տղեքը Բայց լավ վեշեր ունեն Մեր ուրվենի խաղային, մենք ուժը 7 անգամ մեռել էին Ապավապայով, բրանյա չունեմ, կեզ կրում եմ, ով ես Արա ես շիպի չունի աշկիս Կարիմ Ապա վսյո այն մեկ իմ լաս, բյանեք անգ չեմ թողը Ձելա սիլիա դա ժխմը Հեղ բանաս, իս սիլենի աղմը Նոսապ է լավ է լես, իչ լավ ենք խաղում Իրանք են վատ խաղում, իրանք են վատ խաղում, լուրջ եմ ասում Հա, այսկն մենք լավ չենք խաղում Ես գիտես, չէ պետուր է ունեմ արդը Կա, կա, ասա եպ, են որ դրակո, է ասում դրակոնի, այդ լավայի դաշտնը, շիպիները իրանք արել են ու նեյտով սկսվեն կրակել, թրում ես կդրտում ես Հահա, նա իչէ, ապե, հիմնական 30-որդ ռաունդ նա, դու ամենակ ինչ փող աշխատաս մարդկանցից մեկն ես, զելյա, է, սիլյա ուրոն չունես, է, ուրոն կնիկա չունես, ու նետը չունես, որ նետով խպես կդրտես, ասենք, այդ վաղ տարնում ես, որ ինչ-որ չապ ճոգից ադպիվարձել ես Ապե, կել ես միատ աննորմալություն անեմ, իս ցիլենի այդեղը վեկալ եմ ալմազնի բրոնյա, որտև զաշիտացնարյա դվա, ու ես ենի պրակաշկա չի արը, տաք շտո պոյիձի ինձ նույս է ավելավ բան արեցի, ճոյ ենի զակայվ բրոնյա էր, ես վեկալեցի հիմա զաշիտացնարյա Ապես լիզյա ասի Ապե միատ արի արագարի, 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 արի եմ ոտնում ես Ահա, դուր Ես վեկալ միատ արակ, բայս պրակաչկա չլնեսել է Կարամ էլ դեմ Չէ, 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 եթե վերջին նա հա Դե վերջին էր, չէ ասի Վանը, դակ Ես նետով Ես բացում եմ սրանց Դու կու համար ես ճոգում ես Պետուրը չի աշխատում, չէ? Ապե կցել են կրուգորո Ես խպում եմ ենակ նյանդ, ովքեր հիմա իմ վրա եմ Մի դա շանս, էլի խնդրում եմ, մի դա սատ բայ Հետ հեջ, նետ ունեմ, նետ ունեմ Բա մի ամիտ մի հատիկ վլոխը կպավի ինձ, մի հատիկ իրապատրունով Հա Կյանքես կիսատվով, պասիս, պասի ասեմ, պասի ասեմ Ներկեն, ոպա Մոլածեց Հիմա ինձ չվրան խպեն ու սյո կրա� Արա չտվեց, արա բանձի դետ անտերից Կրիպեր Կրիպեր Արա ճան Միակ կաման դենք, որ իրեք հատ խպը ունեն Նայս Չէ Ահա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 հ
դրեց լայքը 15000 փող ունեմ, չգիտեմ ինչ անեմ։ Որը լավ է լինել մի ներմենացրես։ Գժվում եմ քեզնից։ 15000 փող ունեմ։ Արա գոնե, ասենք մեր հակառակորդները բոյ կպնեն։ Արա, զա վիդեո, վիդեոյի համար մի հատ մտպեչենի արկեր էլի։ Այն ի՞նչ անեմ պեչենի արկեր։ Ես եմ կարող մեջնիկ տա։ Լավ, հլա սպասի կառնեմ։ Ինձ էլ այդ դիտե։ Դավա դեկնա։ Քանի ժամանակ ունենք։ Բաս արա։ Սպասպասի չէ, հլա չէ։ Ահա հլա չէ։ Ավսյատնիկի ապակալիպսիսը։ Ա մի արկյան։ Համի մաստ չկա։ Հա։ Համի արնեմա օգուտ չի տալու ինձ։
Понял, принял, брат. Так, давай, ты уровень менкель, арнинг, живо, вот мы змикс прокачки, кана. А! Кишка цахси. Почеши, сумки, цахси, апе. Почеши, цахси. Хала, почеши. Чит. Yes, Джокис. Мика, есть прокачка, чем агала, мы не почеши. Спасибо за понимание. Кстати, кот магица, хамаря фул защита хинга, ко хамар лава, че это моменты? Вот, вот. Вот, вот. Вот, я с магица, за защита мягче. Апа, эй, как ты ли? Я не знаю, что там вон. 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 Апа, я сардерин чем спаном, Джоги, я сменок скелет не знаю. Апа, я сарден спам дукиси. Все. Мидас. Все. Бабам. Шарди, скелет вряд ли дарит, пали шарди вряд ли. Да, это зора, мали брат, Джогиш. А рад, искам погин, чем вам тас не вецазар. Апе лав гонес баницар, эс антерицар ваш. А карам пасинг е кес пракашкан, метук. А нам ята шипиар, Джогиш, мят има шипиар. Э, шардар у мекелен. О, железный нагрудник. Апе исцеление, че? Ереви карели ате регенерация мекук кесру. Сейчас арнам печени. Арнам печени. Йев. Лип давай ке. Инч дарар. Инч инч инч. Мистик. Мистик. Ара, где кишкана ераза вор мистик дарна. Сейчас гласна мистик эс пайтсам. Ուինձ ընկավ միստիկ ես չվեք, կալոր դեմ շուչ մը կարող խաղամ։ Ես ասի ու լուչը պախտավոր է։ Հուծյակ բրատանք, Հուծյակ։ Ապա մնում է աշխատի կնոպքով ու վսյա։ Դե իմ հատ աշխատում ես կոմա չուկի դեմ։ Ստացի մնացինք ես լիշտո ժողովուրդ եր եք մով։ Ես իմ խի չի աշխատում իմ։ Ապե զոմբին ընկավ փոսը։ Նայս պրոստը։ Դը սկայֆ եք այս կարտը։ Նայ։ Պրոստը վի միխպի։ Օրալա, բայց քեզնից էլ ակյանք է նախ։ Ա, բայց ինչքան այդ։ Այսինքն մի ոպե միսնիկը կոնկրետ իմբրոնիայով հենց հիմա ոմենա բոմբ բանը կլներ։ Նո։ Հա։ Որ ոսում կողամ եթե մենք փորձենք, յանի սա ֆուլ եմ սարքի, ինչ ասես, 5000 փող ունեմ։ Ամեն ինչ դա։ Ձեր փոճտա չտա հիմա։ Արա վիդեն կան, բայց դուք լայքերը պետք է մտցնեք, всё։ Պայմանավորվեցինք։ Ես անում։ 5000 ունեմ արդեն, ինչ արժի։ 7, 8, թե 7։ Ուտ։ Եկա ելի, չէ, ես միած եմ կարամ անեմ դաժը։ Մեր քու խախը, չէ, ապեր հերիք այս տոնը պետք չէ։ Չէ, ուզում ասեմ փող եկա։ Մի անգամ չի։ Հա, հա, օ։ Ռուցակ, ռուցակ։ Իմ մնում է ասենք չտա օրինակ բարը խոլչիկ բան, ֆունցիկ բաներ։ Այո։ Դե ինչ։ Ապա նա էսա ոնց եմ խփում, նա էստե ինչ եմ անում։ Նայ։ Դեռներից մեկ։ Բայց դիամ օքնա։ Ապա շիպիան արա, պրոստը շիպիարը կային, շիպիարը կային։ Ավա յարի խփի, ավա ինչ։ Ախփեմ ինչ լեմ մերն։ Ալա ես ուժեղ եմ, ապե։ Ապե դեմից տղեն մերավ, չէ։ Ար արանտ իմ սպասումս չէ օգտագործա, այսա սպասումսը վերցին կսպանամ նե։ Մեկ։ Նայս։ 7000 փողնեմ։ Ապե ինձ էլի բրանյա չի տալի։ Լավ ռեգեներացիա։ 8000, չէ՞ արժե։ Դու ժուր դուսը պեչենի ենք ուտելու։ Մեր առաջի պեչենին կլինի։ Ես ինչ են ասում։ Նո։ Դասը կայում։ Այո։ Էտո իմ վրա թողան։ Ա, չէ՞ լավ, չես թող վրա դու կան, բայց դու ունես արա, որ ինձ մոտի կլնես։ Պա ինքս ոնց վիզուալին ու իմ սպասում ես օգտագործում կրում եմ 3 վարկյան։ Բալիա փորձել ապեր։ Կստացի մոտ Նարուտոնա ոնց հասկացա։ Էդի իմ սկիներն ահա։ Սասկե։ Անդամենը լավը մուսրկեն է Սակուրան։ Սակուրա սպայքը։ Ատում են յուգիր սաղինին են։ Դես չեմ տեսել այդ մուլտիկը։ Սաղ չէ, բայց հիմնականում ով հասկանում է ինքին շատն է, ատում է հիմնականում։ Ապա էդ են ենց վատ տեղ ասկայն է, որ չեմ կարակցեմ սվիզ ուիշինք, ես ինչի կպնելու։ Դե, հազար նեղություն։ Ապա դե, ճոգեր իրանք ունեն զիսկի անշկ չեն տանում, ես չեմ նեղվում։ Հավան իրեն մի դաս արիշ, ես ամեն անգամ անում եմ, հիշում եմ։ Դա կա ես մի կա, բայց ես մեր թագավորը լավ է խաղում են թագով տղեն։ Խացա հելը որ, ճիշտ է որ։ Կոտ պիլոտան։ Ու 9000 փող ունեմ, վսյո, պեչեն եմ առնում։ Ուտես քանի կոպտիկ։ Յե, բում։ Դզած։ Ազատ, չտավես։ Ա, լավ։ Ինչ տվեց, բայց ինչ տվեց, ինչ տվեց, արագա։ Ահա, voin собиратель. Voin չկա, ապա տենց մի արա։ Բան մաստեր առուշը собиратель բերիշնոյ վուրդալակ охотник։ Վուրդալակ, վուրդալակ ամենալավ կլասներից մեկն է, ապա։ Արա, բայց ես ուսում եմ միսնիկ, բայց լավ չի։
Արա բուրդալակում իսնիկ էվի ավել լավա, կան իսնիկում իսնիկ, սենց ասենք էր։ Բուրդալակա մի որ մոբ է սպանում, կե անքերը իրակ է անքերի 10%-ը գայսա քեզ պատկյասա։ Ստացի իմ բանը կորավ մի ամետ։ Ինչը։ Սպասի, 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 մի խպի էլ ինդանապես էլ է։ Մերնում եմ ջոգիր մենակ։ Այս է սխանդալու բանը ակո։ Պրովեսիոնը տաք կիրա, բրատանը տաք կիրա։ Ու են էլ մի քանի սիմ չեր կպնում, թե չէ։ Ապա գիտե, չէ սիմ սուպեր էլ չեմ կերը։ Մի հատ մարդություն կոժնին ագրուտնիկ ու մամենտալնի ուրոն։ Ու մենք ենք էլի կրվում, դու աշիկ է, էլի փող չէ աշխտար, սնամի օգտար։ Արա ենք ադեք ինչ բաղթ։ Արա հա չէ են ասա։ Սյո, ինձ մնաս մի հատ պրակաչկա ու իմ բրոնյա վուլ հինգը, կլխակս մեխատիկ։ Տարսիպես Ինա դու կարանք կրվենք իհարկե։ Բայց է դրան սկե չի կծում էր, հետ չջոգեցի հետ մոմենտը։ Արա բաղթուն են կովիտ։ Հա, այդ մենց է, մենակ ես վունցիքն էին ակծում, ոյս վուրդալակի կայվը։ Կովերի բաղթը Պրոստարը լավ էլ ես իչ պունցի կանոտ, ապե ինչ զելի ասես ուներ ընգեր, ինչ զելի այդ, ինչ տիպի զելի արդու ճան, ուզես կարախպեր։ Խմի, զղկտվի, դավայ, ես ով վուլ խպեյով հետը կրվում ա, բր էլ։ Դե սպասումնիցիս մերը, բրտ Ես տեմ է հիտրի բանկանը։ Արո, ապե ես բրանյա չունեմ, շլեմ։ Չո, ես վրազ ապե, սիրուն արեցի։ Դու ագրի տեսանում, ես կիսում եմ, կսում եմ սվիտրուշի զելյան։ Չո, ստացի բանացոն վելու, վեզմա, իմ շնորի Ահահա, սլապես ձեկը կծեմ, չոտքի հաղթերնի։ Իմ բրատան, չի բրատան։ Հրել պատար 400 հումի պավոն եմ, բայց շլեմ եմ։ Եվ որ նաղթ կարանք հանգիս տեղ մարդը մի հատ մերնենք, մեզի ոչ ման չիլնի, բայց երկի չենք Ապե հեսա կմերնեն, սակ Աշխատիշ, ապսը մեկը մերավ, ապե մեկը մերավ, սակ Ապե պախի, պախի արավ Հորը ջուգիր ետ կրիտ ուրոնը արեց չոր Հորը ջուգիր սես խախպում ես, ջոգիր իրեք իրեք սրտիք էր, տամ ետոս ձերները տակ ես Ես կսխմելու պային վայմեցի և չվայմեցի Այո Ապե դու կարմ ես ես պարկուրը անցնես իզի Իհարկ է երևի Բուրդալակը սխմեմ նախ դանցնեմ Ապե այդ բուրդալակը Ապե կրինք խաղա Գոլևների ժամանակի դես մենակ երբ օգտագործի Կրինք խաղա Ահա Ահա Սյո նախ կրվան 24-որ ռաունդում նոր սկսում է խաղը, իրանք կրվում է Ունցիկի երա Ո, ոնցա, մարդը մի սխպեյով եմ վեր լուչը մերնենք Արա ինձ էլ շլեմ չի տվե, այսկեն տվե ես հենցոն շլեմ, բես կորժոնին էլի Ժնոց Ապե ես ուրդալակ ինչ ա, մենակ սկորս ծտալի ու քո ուրոնը 15-ով Ապե դու որ մոբին սպանում ես, կեզ ռեգեն անում Մոբը ունի 1000 խպեսակ Հետագանում տենց է լնում ա չէ Սպանում ես 10%-ը գայսակ ես, իսկեն 100 խպեր ռեգեն անում Շարդը արնում ես 400 խպեր ռեգեն անում Չոգիր? Չոգիր, ես ոտ բանա էլի Պեսանտ լավ բանա ապե Պոնյալ բրատ, պոնյալ պրինյալ ծիբա Շատ ուժեղ ես դարնում, անմահ ես դարնում Դաժե եթե դասինք լավ վեշեր չումես, ապե Մոբ սպանլով պրոստը կդրտում ես իրանց Նյանքմից մի դասար այլի սանս դեպքում ապ որ քիչ խպողները լնեն դոգիր Ակե, ակե, արեց Իսյանք եհի բան են, գժոտ են դա արնում ինչ խոսկզբից
Սրանք ինչա դանդալոշ են դրա պատճառով են, այսպես սկելետներից բան թույլ։ Թե չիրենք սկելետների ուռվեն ուռոնով նույնն են, բայց ուղդարները շատ է իրենց։ Ինչսի ես կենթայներն են ես բոլոխները, սանդիտ կրվել եմ անման։ Արենքան են էլ եմ վերջ չես կամ խպես։ Իստումակը մերն են ապել դրանք։ Այսա շատ իզի են, բայց դը մեր համարջնենք, ուժեղ ենք այով։ Չէ ապա իրանք է կանցնում։ Ստացի կելեք էսօրվա վիդյոյից հետո հենց կսկնեջ կսենք խաղալ, գրիք լավ խաղացինք կսձեզ թե չեմ։ Այո, իստումա էսօր որ գերա կատարեցինք մեր կայֆերը։ Ինչի՞ որ էսօր կատակով 8000 ծախսել եմ, ես էլ, կազա կայֆ 8000-ը պեշենի ենք առը, որը, նո, խացի օգուտ տվեց ինձ թվումա։ Ապա մենք մեկը, օ, սրանց հետ ենք, այսպես կրվելու ենք։ Նու Ռոնին այս կհասկանաս խի։ Տակտիկով դիկրենք, ուրիշև չունենք։ Ջայլը։ Հա, 100%։ Նայ, ասեմ ինչ ենք անում։ Ասա։ Ապա դու Ռոնով գրենք։ Պետք է ասես, որ իրանք երկուսով տաքսիշնի բանից վրագան, օբլիգատորական։ Դեմիս թռնում ես վրայքը, ինձ ասան, որ շիպյան են։ Ահա, ոքի եթե առնեմ դրանից։ Չէ, ես եթե առնեմ թռնեմ վրայքը, մեռնեմ։ Ինչ պետք է սահմանել, ես նետեվ ինչ կսեցեմ։ Հենց երկուսը շիպի կանեն, դու իրանք հետ կեցած 1-2 կռվես ու գաս դեպի ինձ, ես իմ սպասումնից եք օգտագործել։ Դե ուրեմն ուժ եմ։ Հա, մի անգամ ստրի։ Թեմալը դա։ Օպա, արեց մեկը, վախից էր արա, բոնդվա, մի հոքի արը։ Երկուսն արել է։ Մի հոքի արը։ Հաստատ, դեն ուսին խպի որ անի ինքնել։ Արեց։ Ապի արեց, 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 հիմա անենց ես անան, որ գանքո հետ կրվեն երկուսն էլ։ Դայ։ Ոխ, միամիտ ինձ կպավ նետով, չգիտեմ ոնց։ Սիա, սեց հայկան։ Մի այս ենց եմ անում, մտնում եմ մեջ ու։ Давай, дай смей крах почка, давай, давай, давай. Опа, лавел, ингер, мэр тим. Чем из лавочка, опа. Эвэр, янг, джогер, им из армац, эм, вонс кари нарам. Я пахну мят, мяс пахну мят. Давай, давай. Эса шипи на бац фэлю, и да? А. Чо бац фэл. Ну, ара, бац фэл, бац фэл, пах. Духов пахи, урунов уже крат. Да, ях, пахи пахну, мэ тим, вэра. Фул хапэ. Чё, да, урунов крат, мэн кэ тэсар. А. Ես սպայն չեմ ուզում ինքի ինձ խփի, որտեվ ես կարամ մեռնեմ, ջոգիր։ Չէ, չէ, մի մեռ։ Ուրը, ոպե չէ, իր կյանքերը շատ է, ջոգիր։ Արա ու վրետա գալի, բայց այտես խելացի են խաղում։ Ջոգում եմ իմ հետ ձև չուն։ Ահա, դավայ, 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 դավայ։ Ջոգիր։ Շիփի արա շիթ նա պա, ապե, շիթ չեմ պահում, փախտում են, տղա ջան։ Չի աշխատում այդ մասը։ Չէ, չէ, կրած ենք ուժը։ Բաս էսա շիփինա բացվելու իրը։ Ուրոնով 3 անգամ կրել ենք, ասենք ասեմ, ինքը 5-6 անգամ իսցելենիա խմավ։ Հայ, ես դե բանով խփում եմ ատրավլենիան, հետո խփում, չի կարող բաբշը կրվի հետդ։ Ես շիպի ասում եմ։ Ես շիպի վաճա, всё, ապա այն վախտիմ 10 վարկյանը հենց մնա շիպիս, ինքը։ Ապա ճոգելես այստեղ ինենց լավ ախան, որ հենց շիպին բացվում է, օգտագործում է։ Սա ինքը բինդարը մկնիկի ցախկլիկի վրա։ Մենք ոնց էինք շիպի օգտագործում, որ հաշվարկած վարկյաններով տոշնի գիտենք, երբ դի շիպի օգտագործենք, ինքը հենց բացվում է, սխմում է, չինա մաճտը։ Ապա ես իմ սպասումնից մեռը։ Ես ինքա ուժ աշխատանք։ Так, уже слабость эль чогич вешешь. А ինքը լավ լի տվե։ Ես իմ ամենակ ուրոն եմ առում, ուրոնը շատ ասնեմ։ Չէ, ո՞մես ապա ես երկուսից է թուլ էի վերջերով։ Դու լյուս մինուս մի քիչ էր ուժեղ։ Ահա։ Ապա հա տակտիկայի վրա, արա նե վա, նե ճոգին ինչ շոկ էր իրանց համար։ Հա, արա ինչ շոկ էր, որ սս թռա վրեկնի մի անգամ շիպիները, սխմի ես որտելակս։ Միացրի ու տաքսավատարի կոկոմ։ Բայց տեսար է որ այն տղուն է որ երկուսով 20 խփել ու պլյուս իմ բանի տա։ Ապրոս, ըստու։ Հələվ ես չենք փոսում։ Հələվ մեկ այն սպասումնես է իմ սպասումնես համար կապ չունի ճոգիր։ Ապա չի միանում սպասումնես ես։ Ապա չի միանում սպասումնես ես։ Քո միացա ես ամ երնելու եմ, բայց քեմ ես գում եթե պրեմ։ Ապա սվիզա թխի, սա ես մեռամ։ Ավանի պատճառով։ Բացի այն որ սվիզան փինիմ։ Մենք սպասումնես դեմիս չեր միանում, հետո էլ չեր անի։ Ինձ թվում է մենք հաղթեցինք խաղը հեսա, մի քանի վարկյան ընդամենը։ Չնայած կարալնի։ Այդպես կարս։ Այ էսի էսի ջոր, ջոգեք իրանք ուժեղ չեն, բայց որ շատ են, զսնում են մի ձևի, ինձ նայես։ Արա ես իմ զելյան չփինե մի կյանք չի կորցնի։ Բայց շատ փող մենք ենք աշխատել։
Երկուս օրը ինչ հավասար են կարդ այդ մեթ նայ էլի պրոստը։ Ահա 300։ 300-ը մեր տարբերությունն է, դա լեն 300-ն է, որ ես բան առա։ Շիպի ինքը չառավ։ Հա, վերջ։ Ախտեսին նմ շիպի հետ եմ առա։ Հա, չէ, ուզում եմ դեվը չառա, ստավկա էլի դրիշ։ Ապես sense yogir կատ, sense yogir։ Մենակամ մնացապ։ Վիդեոյի ժամանակ վիճը 4-րդ տեղ։ Նայս։ Թույնա։ Պրիատնա, պրիատնա։ 16000 300 սուպեր։ Այո, շնորհակալ։ Համերաշնչ վանչումներ։ Ռուդիակ։ Ստաց մենք էլ մի քանի օր առաջ դառանք 31000, թենքյուներս բոլորիդ։ Սպասիբո։ Ինչի՞, ինչի՞ բոլորիդ։ Բոլորիդ։ Թենքյուներս բոլորիդ։ Ռիո վասեց պրոստա։ Ցավոք, ցավոք։ Լավ է, չեմ ասում ինչ ցավոք։ Այ, օ, ստաց 23-րդ ռաունդ են, կարես ապերը վեցի մեր։ Արդեն չեմ վրացալն է, ես լես մարդ էի, արագ-արա կնիգա ուրոնա, կնիգա ուրոնա։ Հարցրիմ։ Նայս, ա։ Այս ֆունտիկներն է։ Ասերա գետամ գցեմ բանը, կաօգնի։ Հը։ Զո, միդաս մուդուս սաղարինք մի գազենք տալի։ Արա, սրանք ջոգեր ինչ վատնա սրանց մոմենտը։ Խփում ես, ծրվում են, սաղամ են մեկը մի պատի տակը։ Ինչտատ կրվավ է տղեն։ Իսկ դաժե սենց ասեմ, դաժե 99.99% ձև չի, որ մնա։ Ջապ է, իրանք պրոստը իրանք չինքը խաղալ չգիտեն։ Իրանք վեշերով մերից երկուսը պլյուս որ իրար գումարենք, մերից լավ են վեշերով։ Ջոգիտ։ Ասեն ջոգին։ Կրինք։ Ապես կրինք։ Ե, արսկին, սարաշի տեղ դարսիկ երկրորդ, այդ ֆունտիկն էլ երրորդ։ Նո, շողովուրդ պրինցիպի։ Իմ դուրն եկավ այսօրվա խաղարտ, իսկ քո։ Քանի րոպե դարձ։ Խաղը տևեց մոտավոր 40 րոպե։ Երկե 28 ռաունդ է դիքի չա, բայց դե ոչ թե եկա։ Նո, ինչ ասենք, շուտ ուսում ձեր դուրն եկա այսօրվա երկար վիդեոն, դուք կդնեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք իմ արտիալիքին, մերսի ձեզ դիտման համար, բականեր։ Այո, այո, չի ասա, բակա։ Բակա։